Ողջ են սիրել ինկերներ, ձեր հետ Քնարի Խաչատրյանն այսօր, և ես վերջապես ազատեցի իմ ձեռքերը և ուզում եմ ձեզ ներկայացնել այն ապրանքները, որոնք ես վերցրել եմ Ֆաբերլիկից։ Ինչու եմ ես գնել երկու մեծ արկ ապրանք Ֆաբերլիկից, կարող եք այստեղ տեսնել, այստեղ մեջքետեմ երկու մեծ տուփա դրված ապրանքների, քանի որ ես զբաղվում եմ բիզնեսով այս ընկերության հետ, և ինչպես ասում են, քո խանութի առաջին կլիենտը դու պետք է ալնես, և իմ խանութի առաջին կլիենտը միշտ էլ ես եմ։ Սա իմ համար կարևոր սկզբունք է բիզնեսում, որովհետև շատ-շատերը սկսում են ցանցային բիզնես և սկսում են մտածել, բո ես պետք է օգտվեմ այդ ապրանքներից, բա ինչ պետք է անես, եթե ուզում ես այդ ապրանքի մասին պատմել ուրիշներին, նախ մի հատ դու տես, դա քեզ դուր է գալիս, եթե քեզ դուր գա, դու կարող ես դա նաև ներկայացնել ուրիշ մարդկանց հաջողքով, առանց վախենալու, որ ինչ-որ մի բան են չես ասում, առանց վախենալու, որ դա ինչ-որ մեկին դուր չի գա, որովհետև հա, քեզ դուր չի գալիս, ինձ դուր է գալիս, օրինակ։ Եվ շատ կարևոր է, և ես սիրում եմ անկեղծ կիսվել իմ կարծիքներով, դրա համար էլ անպայման միշտ պատմում եմ իմ գնումների մասին։ Դե ինչ գնացինք։ Так, առաջինը ներկայացնելու եմ հագուստը, հագուստը ես վերցնում եմ Ֆաբերլիկից, չնայած կան շատ ավելի էժան, շատ տարատեսակ բրենդեր կան, բայց ինչի ես նվիրվեցի սենց ամբողջ հոգով սրտով գնել հենց Ֆաբերլիկ ֆիրմայի հագուստը, որովհետև ոչ միայն, որ դա իմ բիզնեսն է, մեր ֆիրմայում շատ բաներ կա, որոնց մասին ես չեմ էլ մտածում առնեմ իմ համար, բայց ինչ եմ ես վերցնում հագուստը իմ համար, և իմ ընտանիքի, ովքեր որ ուզում են, ես իմ համար անձամ վերցնում եմ, իսկ ընտանիքը նայի մակայքը, եթե իրանք ինչ-որ բան ուզում են, ես իրանց լավության կարգով վերցնում եմ սենց ասեմ Ֆաբերլիկից։ Բայց ես ինչ եմ իմ համար վերցնում, և մեծամասամբ հենց իմ համար եմ վերցնում, աղջիկաս համար եմ վերցնում, ինչու, որովհետև Ֆաբերլիկը ունի և արտադրում է ապրանքներ, որոնք քո հետ են, եթե դու իրան սիրես, իրանք քո հետ կլինեն քո ողջ կյանքի ընթացքում։ Իսկ ես այդպիսին եմ, ես սիրում եմ առնել մի բան, լավ բան, և դա սիրել, և դա կրել երկար։ Ես այն մարդկանցից չեմ, որոնք գարդերոբը փոխում են ամեն սեզոն, ամեն տարի, ոչ, իմ մոտ այդպես չի։ Եթե ես օրինակ սիրեցի այս, ինչ ասա, ժիլետը, ուրեմն ես կհագնեմ 10 տարի, եթե ես սիրեցի վսյում, ես իրան 10 տարի կհագնեմ, բայց 10 տարի հագնելու համար ինչ-որ բան, պետք է ապրանքը 10 տարի դիմանա, ու ես հենց ընտրում եմ նենց ապրանքներ, որոնք ես կարող եմ երկար գրել, այսինքն ես չեմ սիրում շուշուտ փոխել շորերը, հագուստները, ես սիրում եմ մի հատ սիրած շոր ունեմ, օրինակ ես այս շորն եմ սիրում եմ, չէ, իհարկե սա Ֆաբերլիկից չէ, լրիվ ուրիշ բրենդը, ես սիրում եմ լավ բան առնեմ, բայց երկար հագնեմ, ու չմտածեմ, որ հեսա ստեղից կքանդվի, հեսա ստեղ կմաշվի, հեսա ստեղ կծակվի, և այլին, և այլին, դրա համար ես սիրում եմ Ֆաբերլիկի պրոդուկցիան, ով ինչ ուզում է թող ասի, դուք կարա կընտրեք ավելի էժան ապրանքներ, և հետո դա շպրտեք, չապսուսակ, ամեն սեզոն փոխեք, ես այդ տիպի մարդկանցից չեմ, ես ունեմ մի քանի հատ սիրած շոր, որը միշտ հագնում եմ, ամեն օր կարող եմ նույն շորը հագնել, և այսպես գնացինք։ Հենց առաջինը, քանի որ ձեռքիս տակ սա է, այստեղ իհարկե տարբեր հագուստներ կան, հեսա ընդհանրում ցույց տամ ինչ կա այստեղ, այստեղ կա նասկիներ, այս նասկիներից հենց հիմա հագուստը սրանից չի, բայց սրանից ես էլի ունեի նախորդ պատվերի մեջ, դուք տեսած կլինեք, չեմ ափսոսում, էլի եմ վերցրել, որովհետև լավն է, ու էլի կվերցնեմ, այս սերիան շատ դուր եկավ, կասեմ ինչը։ Так, այստեղ էս ժակետն, ժիլետն է, սա ժիլետ է, այստեղ ամառային կարճատև բլուզա, հետո այս բլուզի, այս բլուզը մի գույնով չեմ վերցրել, այլ այս բլուզի բեժն է, так, սկսենք հերթով, հա, հերթով, կարգով սկսենք, ես հենց այս բլուզից եմ ուզում սկսեմ, առաջին բանը, որ հենց հանեցի տուփից, ցելոֆանից, գալիս է սենց փաթեթավորված, սովորական, առաջին բանը, որ ես զգացի, դա մատերիալն է, ու Արտյոմն էլ տեսավ, սենց արկղի երեսին հենց այս մայկաներ դրած,
տեսավ, ասենց վերցրեց ձեռքը, ասեց ինչ լավ մատերիալ է, ու ինձ շատ է դուր գալիս այդ Արմո Ֆաբերլիկի արտադրանքը, որովհետև մեր ֆիրման անընդհատ ընտրում է լավագույն մատերիալները։ Նույնիսկ պայուսակները, եթե նկատել եք մեր վերջին պայուսակների մատերիալները, նույնպես շքեղ են։ Դա պես որակը մեր նախագահի համար, այսպես ասենք, առաջին տեղում, ինձ դա շատ է դուր գալիս այդ մոտեցումը, ու ես շուտով իմ YouTube-ի ալիքում կներբեռնեմ իր հարցազրույցը, որտեղ ինքը գիտեք ինչի մասին էր խոսում, Նիչայևը խոսում էր այն մասին, որ ինքը սիրում է նենց արտադրանք, որը ասելիք ունի, որը անակնկալ ունի, որը խնդիր է լուծում, ինձ այնքան դուր է գալիս իր մտածումը հարցերին, որտեղ դա կարևոր բան է, երբ որ դա պրոստ ապրանք չի, դա պրոստ առևտուր չի, դա պրոստ խանութ չի, այլ իրոք դա հոգով սրտով արված բան է, որտեղ տարբերություն կհասկանեք, կա բաներ, որ դու անում ես պրոստ անելու համար, դու անում ես, հա, իմ պարտականությունն է սարեցի, բայց եթե դու անում ես բան, որը դու անում ես հոգով սրտով, դու ինքը դրանից լի արժեքության զգացողություն ես ունենում, ու եւ ես անելով բիզնեսը Ֆաբերլիկի հետ, ես լի արժեքության զգացում եմ ունենում, որովհետեւ մեր ապրանքները խնդիրներ լուծող ապրանքներ են, հիմա դու կհամոզվեք, ես սովորական շորերի վրա եմ դա ցույց տամ, բայց դու կհամոզվեք, որ դա այդպես է, այսինքն ընկերության կոնցեպտը օգնել մարդկանց ապրել ավելի կոմֆորտ, ավելի լավ, լուծել ինչ-որ խնդիրներ, որոնք իրանց կյանքում կան, եւ դա մենք անում ենք հենց մեր պրոդուկցիայի շնորհիվ, դուք այսօր դրանում կհամոզվեք։ Եվ սկսեցինք հենց այս բլուզից առաջինը, ինչն էր հետաքրքիր, ես իհարկե վերցրել եմ M չափը, չէ, այո, ես վերցրել եմ M չափը, եւ հենց M չափի վրա ես հասկանում եմ, որ ինքը նեղ քիփ մայկա չի, սա տեսեք, ոնց քարակուսի սիլուետ է, այս հատվածում չի նեղանում, եւ այս ուսերի հատվածում է ինքը բավականին լայն է, շատ հետաքրքիր, եթե կպատկերացնեք, ինքը շատ հետաքրքիր ֆորմա ունի, իր թևերը այսպես են, տեսեք, ինչ հետաքրքիր է իր թևերը, ու ես անկեղծ ասած սիրում եմ թևքերի այս կառուցվածքը, ասեմ ինչի, դա պես շատ չեմ սիրում բաց շորեր հագնել, բայց նաեւ ամռանը, երբ որ շոգ է, ուզում ես, որ մի քիչ ավելի օդ շատ խաղա, ինձ այդ արմով դուր եկավ, մատերիալը շատ լավն է, ինքը պլոտնի տրիկոտաժ է եւ ձգվող է, սա նշանակում է, որ այն երկար ենք հագնելու, իհարկե սովորական մաքուր 100% բամբակից մենք ունենք, ես ունեմ հենց հիմա իմ հետ, այստեղ բերելեմ 3 հատ բլուզ, որը հագնում 3 տարի, բայց Այս մատերիալը ինքը ոնց որ նաև իր մեջ պոլիեստեր կամ ձգվող ինչ-որ էլաստան, հա, ես ենթադրում եմ իհարկե, հիմա դա կկարդանք, այո, 8% էլաստան է պարունակում, ուրեմն մայկայի մատերիալը բավականին հաստ է, եթե դուք կամերան ձեզ կփոխանցի, դուք էլ կարաք հասկանաք, չթափանցող, հաստ, շատ լավ ֆորման ծահող մատերիալ է, ու ինձ դուր է գալիս էլաստանի համադրությունը բամբակի հետ, ինչու, որովհետև այն թույլ կտա, որ ապրանքը քիչ ճմրթվի, որ էլաստան ինք ավելի առազգական է, քան բամբակը, եւ 8% էլաստանը թույլ կտա, որ եթե նույնիսկ այս վիճակում էլ հայտնվի, հետո դու իրան բացես, հագնես, եւ ինքը այդ տիպի շատ չի ճմրթի, եւ իրան կարելի է նաեւ հեշտ բացել, այսպես գեղեցիկ, շատ գեղեցիկ մայկա, եւ իրան նաեւ լոգո ունի այս հատվածում, կարող եք տեսնել, դափնե պսակի նման լոգոյ է, ես հույսով որ այն երկար կմնա, որովհետեւ չնայած բոլոր լոգոներն էլ երկար են մնում, չեն դուրս գալիս, բայց ամեն դեպքում ես սա չեմ փորձել, դեռ կերվա, ինչի եմ ուզում, որ լոգոն երկար մնա, դու շատ սիրուն է, շատ էլեգանտ է, այսպես ասեմ, և նույնի բերժն եմ վերցրել, տեսնենք, նույնի բերժն եմ վերցրել, նույննա հաստությունը, կտորի մատերիալը, նույննա, այո, բերժի արտիկուլը 86-29-10, նույնպես M չափն եմ վերցրել, էլի 92% բամբակ և 8% էլաստան, չեմ բացառում, որ նաև կնվիրեմ բլուզ, որտեվ
Միգուցե եւ այսքանը չհակնեմ, որովհետեւ երկու հատ էլ մյուս սերիայից եմ պատվիրել։ Միգուցե եւ շատ լինի, ես չգիտեմ։ Ամեն դեպքում հիմա չեմ լվանա դնում իմ տարակը, որովհետեւ հնարավոր է, որ ես այն նվիրեմ։ Որտեւ նվերներ պետք է լինում տար մեկ-մեկ, այն որ չգիտես ինչ նվիրես եւ այլն, իսկ ես իմ ֆիրմայից նվիրեմ։ Ըտեղել ես իմ պրինցիպներ ունեմ։ Ես միշտ ասում եմ, որ կոմպլիմենտ ոթ ֆաբերլիկ, ես իմ ֆիրման եմ նվիրում, դա իմ համար պրինցիպիալ է, ես հետո սա կտեղավորեմ եւ կարող եմ այսպես նվիրել։ Սպիտակը հաստատ ինձ կպահեմ։ Չգիտեմ, չի սպիտակ բլուզների մանիա ունեմ։ Սպիտակ սիրում եմ հագնել։ Կամ միգուցե սպիտակը հետ կդնեմ, որտեղ շատ սպիտակ բլուզներ ունեմ եւ կվերցնեմ բեժը կամ կանաչը։ Տեսնենք, սա կանաչ չի, սա ֆիստաշկովի ցվետ, սա էսա, վերցրեմ սա էս չափը, տեսնենք, սա հնարավոր է նաև աղջիկս հագնի, տեսնենք ինչպես ինքը կարձագանքի էս գույնին, ես գնելուց իրեն չեմ էլ հարցրել ինքը կուզենա հագնի թե չէ, սուղակի էս մեկը էս չափն վերցրե։ Շատ սիրուն նոր գույնն է, ինձ էլ է շատ դուր գալիս գույնը, տեսեք ինձ դեմքիս հետ շատ գեղեցիկ սազում է գույնը։ Սա էլ էս ֆիստաշկովի գույնն է, իրա լոգոն էլ հենց իրա գույնով արված, շատ նուրբ է, բեժի վրա եւ ֆիստաշկովի վրա հենց իրենց գույներին մոտիկ արած լոգոն եւ այնքան էլ արտահայտիչ չի, ինչպես որ սպիտակի վրա։ Ուրեմն էս արտիկուլը 86-29-15, սա էլ էս չափն է։ Так, սա բլուզներ է։ Հիմա ժիլետը։ Ժիլետը սա է։ Անկեղծ ասած չի պատկերացնում, որ ինքը ասենց մեծ է լինելու։ Ես համին այնպես ինչ չափն եմ վերցրել, M չափն եմ վերցրել, բայց ինքը ասենց բավականին մեծ է։ Իհարկե ես հետո գլխին գա, որ պետքա ժիլետը մի քիչ մեծ լինի, որտեղ դու իրեն ինչ-որ բլուզի վրայից ես հագնում, ինչ-որ շորի վրայից ես հագնում։ Այսինքն նորմալ է, որ ինքը մեծ է։ Ես մի հատ կփորձեմ կարճատև մայկա ավել իրան հագնել, հետաքրքիր է ինքը ոնց է նայվելու։ Ասեմ, որ ժիլետ ոչ մի հատ չունեմ, սա առաջինն է, այսպես։ Այս նույն կտորից, նույն այսենց ռեզիններով ես ունեմ երկարաթև long sleeves blues Faberlic-ից, ես այն հագնում եմ, հիմա էլ եմ հագնում, շատ սիրել եմ այդ բլուզը, իր մատերիալով ամեն ինչով ինչա դուր է եկել։ Եթե կհիշեք, ես Բերլին եւ Դրեսդեն ճամփորդության ժամանակ այդ բլուզը հագել էի, պետքա որ դուք նկարներ միշտ տեսած լինեք։ Եվ նույն մատերիալն է, абсолютно նույն հաստ մատերիալն է, սա կոչվում է տրիուխ նիտկա, կամերան ցույց կտա։ Ահա, այս հատվածում V-образный վիրիզա։ Ես այնքան եմ ափսոսում, որ ես իրա շորտերը չվերցրեցի, հենց այս սերիայի հետ կար շորտեր, միչև հիմա լիևի ծրագրում կա, բայց այնքան կարճ են արել, որ այն որ հագնես, չգիտեմ, ես դա եւի թե չգիտեմ, տենիսիստուհիները իրեն տենց կարճ շորտեր հագնել, մի քիչ այնքան էլ ինձ սազական չէր այդ չափի շորտեր, բայց շատ սիրուն շորտեր էր ու շատ կսազեր հենց այս ժիլետները, կային բեժ գույնի, կար էլի մի երկու գույն եւ իրա հետ էլ նաեւ կար իր շորտերը, ուղղակի ես ռիսկ չարեցի այդ շորտերը իմ համար վերցնել եւ հագնել տարիքի հետ, երբ որ արդեն կոմարմինը իդեալական չի, արդեն կարճ բաները իհարկե խուսափում ես հագնես։ Հա, ես ժիլետի արտիկուլը ձեզ կասեմ։ 86-28, 86, 80% բամբակ, 20% պոլիեստեր։ Գիտեք ոնց է, ձմերն է կարելի հագնել, գարունն էլ կարելի հագնել, կամ ամառը երեկոյան ինչ-որ բլուզի վրայից օրինակ կարելի հագնել։ Ես այս ոչի մեջ ոչինչ չունեմ, պետքա փորձեմ համադրել եւ ինչ որ ասած հատուկ ոչ ստեղծել, հա, բայց ես ուզում եի այդպես բան փորձել ունենալ, որտեղ մեկ-մեկ իրոք պետքա գալիս, որ ինչ որ մեկ բարակ բանի վրա, այս ինչ որ մեկ ժիլետ հագնես եւ մեջքը տաք մնա, դրա համար եմ վերցրել եւ նաեւ ոչի համար։
Մյուսը գիշերանոց է, Ֆաբերլիկից, տակ այսայա, այսայա, ես այս շարքից, սա մենք վաղուց ունենք, այս շարքը, այս շարքից ես ունեմ, ես դա տանն եմ հակնում, այդ դեպապշին կպիժամայ է համարվում, տաբատ և բլուզ, շատ եմ սիրում, ինչու իրա պապկության համար, իրա մատիրալի համար ուղակի խենթանում եմ, ու քանի որ ինձ նաև պետք էր սմանանեմ գիշերանոց, ես որոշեցի հենց էս սերիան վերցնել և հենց էս մատիրալը նորից գալ, էս մատիրալը շատ շատ պապուկ է, շատ եմ որ դու չես զգում, որ քո վրա շոր կա, և ինչ ինձ դուր է կա, որ այն բավականին երկար է, այն կարելի է նաև որպես տանը տանական շորիկ էլ ամռանը հագնել, և կամ խալաթի տակից օրինակ հագնել, շատ հարմար է, շատ սիրուն է, շատ նուրբ է, տեսեք գույները, ինչպես միշտ, ես այն արդեն հագել եմ, ինչը կարող եմ առանձնացնել իրա, այս հատվածում տակը ուղիղ չի կտրած, այսինքն, ինչ ասեմ, այսպես է կտրած, դուք երևի նկատեցիք, չէ՞, ոնց է տակի հատվածում, սա ինձ դուր չեկավ, ինձ մի քիչ չի սազում այս ֆորման, այս ֆորման ինձ այնքան է չսազեց, ես չեմ է սիրում ճիշտ ասած այս ֆորման անկեղծ, մի գուցե նաև չափսոսամ իմ գումարը և տամ, որ դերցակը մի քիչ այս հատվածում կտրի ուղի, ուղակի դերցակը այս շորի գնի փող այն ձայն ուզելու, ստեղ դա նահավոր թվեր են, ինքս անել չեմ կարա, չեմ բաշարի հետ քան անեմ, որտեղ կարի մեքենա չունեմ, կամ դի կարի մեքենա առնեմ, ես կարեմ, եղած է մի բարդ բան չի, պրիմիտիվ բանը, բայց կտեսնենք ոնց կրնի կարողա և հավեսը սանը, տակ տեսնենք, հասա չի, սա էլ չի, իսկ քանի որ հանել է ցելոֆանից իրեն, ահա, դտա, արտիկուլ, նաչնայ սարոչկը ժենսկայա, 92% վիսկոզա, այդ հենց ատեղափակությունը, ընդհանպես եթե վիսկոզան իմ ամենասիրած մատիրալն է, նամանավանդ ամրանը, դուք դրանց պապուկ ու բնական բան չեք գտնի, վիսկոզան իմ համար վերջին իմ մի քանի տարվա բացահայտումն է այդ մատիրալը, և 8% էլաստան, վիսկոզան ինքն իրանով ձգվող չի, բայց եթե այն համադրում են նաև էլաստանի հետ, ինքը ձերքաբերում այդ պապուկ և այդ ձգվող հատկությունը, ու ինձ շատ շատ է դուր գալիս հենց այս համադրությունը, դրա համար էլ ես վերցրեցի այն այդպես ամառը հաճույքով կգրեմ, սա էլ այսպես, անցնենք առաջ, դեռ վերջը չի, դե քանի որ ասեցի այն շորտերը կարճ էին, կար ավելի երկար շորտ, այս շորտը կար, այս շորտը շատ գեղեցիկ կնայվի, և իմ վերցրեց բեժ մայկայի հետ, և իմ վերցրեց սպիտակ մայկայի հետ, ընդհանրապես սա համարվում է գիշերանոց էլի, բայց ես գիշերը սենց բաներ չեմ հագնում քնելու ծորաբար, ես սենց բաները տանն եմ հագնում, քանի որ տանն էլ աշխատում եմ, ինձ միշտ պետք է տանը գեղեցիկ տեսք ունենալ և հարմարավետ հագուստ ունենալ, այսպես ասեմ, մեր հարևանը սկսեց էլի դրծնել, մեր հարևանը սպասում է, սկսեմ վիդյո նկարել ու ինքը սկսի ինչ-որ մեղ ձգել, ինչ-որ մի տեղ, պետք է պատժել է հարևանին, լավ հարևան չի, տակ, այս շորտերը ես եթե չեմ տխալում ռասպրադաժայից եմ վերցրել, սա բավականին հին սերիայա ու պետի որ այլևս չլնի էլ ծրագրում կամ փորձեք գտնել, կաղ ինչ-որ բաներ դեռ կաղանակ գտնել և պատվիրել, շորտ իվ գլետկում, արտիկուլ 86-23-21, 50% բամբակ և 50% պոլիեստր, մի քիչ ես սկսպավ, մի քիչ ես պոլիեստերին ենքան է կողմ չեմ, բայց ինչ արած ընկերն էր, դա է ճշմարտությունը, և ճշմարտությունը կարնման նրանում, որ աստղիկը ունի սրա, այսինքն աստղիկը վերցրել այն ձերքից, ինքը պրոստը բացում այն բարին և վերցում այն իրերը, վերցրել այմ ձերքից, ես սրա երկար տաբատ ունեի, ուղակի մենակ տաբատը, ես վերցրել է իրա երկարաթև բլուզով, որ տանը հագնեի, ինքը եկավ, այդ բլուզը չուզեց, վերցրեց մենակ տաբատը, և տաբատը արդեն քանի տարի է հագիս չի հանում, տեսքը չի փոխվել, տեսքը ոնց որ արել են կտենցա, կտորը բավականին կայուն կտոր է, շատ սիրուն կտոր է, շատ հաճելի կտոր է ու տաք կտոր է, սա ամռանը այն շոգին հաճելի չի լինի հագնել, բայց նայած, երեկոյան օրինակ հաճելի կլինի, կամ
Միգուցե եւ ամռանն էլ հաճելին է, պետքա տեստ անել։ Աստղ ամռանն էլ է հագնում, այդ տաբատը գիտեմ, որ հագնում է։ Դե ի՞նչ, տաբատի մասին էլ ձեզ պատմեցի։ Ես հուսով եմ, որ ձեզ այս աղմուկը շատ չի անհանգստացնելու, իմ վիդեոյի որակի վրա դա չի ազդի վատ առումով, բայց ինչ արած, լավ, մի քիչ ստոպ կանենք, շարունակենք, իմ խոստացած նասկիների մասին եմ ուզում ձեզ պատմել, սա կոնկրետ 39 Սա կոնկրետ 30 լավ։ Դե ի՞նչ, մեր հարևանը ոնց որ թե դա դարեց, ես էլ մի կտոր համով բանգերա այդ արանքում եւ ավելի հավեսով ուժերով ձեր հետ կխոսամ, ժամանակ իզուր չենք կորցնում, չէ՞։ Եվ այսպես, արտիկուլ 82682 եւ արտիկուլ 82678 երկուսից էլ ունեմ, վերցրել եմ, որ ունենամ ավելի շատ։ Սա ես վերցրել եմ 39-41 չափ, այնտեղ երկու չափ է տալիս ձեզ հնարավորություն։ Ինձ շատ ադուրեք է կառուցվածքը, բաղադրությունը, սաստավը, 68% բամբուկ, 29% պոլիեստեր, 3% էլաստան։ Սա աշխարհի ամենահաջողված նասկիներն են, նասկիների հետ նույնպես նույն հարցն է, ես ուրեմ երկար գրել, տարիներով գրել, սրանք հենց են նասկիներն են, որոնք ես կգրեմ երկար և տարիներով, բացի իր սաստավը, բացի իր փափկությունը, ինքը ռեալ շատ փափուկ է, շատ, ձեռքերի մեջ ոնց որ մանկական հագուստ լինի, ինչի է, մյուս առավելությունը ինչումն է, իր ռեզիննա, որը չկա, ընկերներս նասկին չունի ռեզին, ալելույա, ինքան ուրախ եմ, դրա պատճառով, որ ինքը չունի ռեզին, այս հատված այսինքն գլորանում է, տեսեք ինքը ոնց է, եւ չունի կար, չունի ռեզին, ոտքի վրա ոչ մի սխմող ազդեցություն չունի։ Եվ գույնը սա շատ լավն է, ինքը չերևացող գույնը, դրա համար ես սա ընտրեցի, վերցրեցի, իսկ մյուսը սենց բեր գույնը, սա կոչվում է կրեմովի գույնը, արտիկուլ 82-0678, շատ լավն է, ընկերներ, անպայման վերցրեք, գրեք, ես ենթադրում եմ, որ մի 3-4 տարի ես սա կհագնեմ, սաղ մնանք, հագնենք, ինչպես ասում են, տակ, մյուսը տղամարդիկ փակեն իրանց աչքերը, սա ոչ մի տղամարդու չի վերաբերվում, ինքը տղամարդիկ է, նայեմ, թող հեռու գնան էկրաններից, արտիկուլ 50-44-30, կրծկալ, դա, գեղեցիկ կրծկալ, իմ ամենասիրած ֆասոնը, փափուկ, բամբակից, նուրբ, ոչ մի ավելորդ բան, մի հատ վրան բան ավել չկա, շատ լավնա, շատ, ինձ դուր ագալիս ես վիրիզը, որտև սաղ պուշապ հա, ուչվում այդպես պուշապ, բարձրացնող հատկություն ունի, իրա չաշկան այս հատվածում է մի քիչ հաստ, այս հատվածում ենքան հաշինքը տակից բարձրացնող հատկություն ունի կուրծքը, շատ գեղեցիկ է շորիկների, մայկաների հետ, այնպես որ դուք էլ նայեք, սա նոր սերիա է, ինձ շատ է դուր գալիս այս բացվածքը, ես էլի կվերցնեմ, և ամենակարևորը շոգ եղանակի միակ կրծկալն է, որ կարելի է գրել, հնարավոր է գրել, դա այս տիպի կրծկալներն են, այս հատվածում գիտեք ինչ էի ձուն ցույց տալ, կամերան քիչ մոտիկ դնեմ, այս հատվածում նայեք, այսպես իր բամբակի կտորին նաև այստեղ այսենց, տեսեք, այստեղ սենց սետը չնի մատիրալից մի հատ սլոյ ունի այստեղ,
Սա իհարկե երկարատև եւ ավելի կոմֆորտ է դարձնում ներքնազգեստի կրումը։ Այստեղ 4 հատ, այսինչ բան ունի։ Այս հատը հարթ գլատկի շատ գեղեցիկ բացվածքով։ Հագուստներից վերջացրեցինք, հագուստները այսքանն էին իմ պատվերի մեջ, եւ ես ձեր համար պատրաստելու եմ մի հատ ուրիշ նոր ռոլիկներ, մյուս տիպի ապրանքների մասին, սրբիչները, հնամքները, կոսմետիկան կներկայացնեմ առանձին։ Իսկ հիմա այս հատվածում ես ուզում եմ ձեզ պատմել այն մասին, թե ինչպես դուք կարող եք սկսել ձեր բիզնեսը Faberlic ընկերության հետ։ Ես համագործակցում եմ Faberlic-ի հետ 2016 թվականից, ինչի համար շատ գոհ եմ եւ շատ երջանիկ եմ, որ ունեմ իմ բիզնեսը, աշխատում եմ տանից, շատ մեծ հաջողություն եմ ստանում իմ կյանքից, ունեմ ազատ ժամանակ, քանի որ իմ աշխատանքը ազատ գրաֆիկով է, ունեմ ժամանակ եւ զբոսանքի համար, եւ դուրս գալու համար, եւ սպորտով զբաղվելու համար, եւ երկչախումբ հաճախելու համար, ունեմ կյանքի ազատ ոչ։ Մեր բիզնեսը on-line-ն է եւ այն թույլ է տալիս մենք գումար վաստակենք լինելով տանը եւ աշխատելով ազատ գրաֆիկով։ Կարծում եմ դա շատ կարեւոր առավելություն է։ Մյուս առավելությունը կայանում է նրանում, որ բիզնեսը սկսելու համար դու փողեր չես ներդնում։ Ներդնումը մեր ընկերությունը։ Այսինքն, ընկերությունը արդեն սաղ փողերը ներդրել է։ Մեզ այն հարկավոր է՝ գովազդը, մարքեթինգը եւ մեր խելքը։ Մեր ժամանակը, հեռախոսը, ինտերնետը, որ մենք բիզնեսը զարգացնենք։ Առաքումներով, կայքով, ապրանքը արտադրելով, կատալոգներով, նույնիսկ ակցիաներով զբաղվում է մեր ընկերությունը։ Այսինքն մենք ունենք վստահելի գործընկեր, ով անում է գործի մեծ մասը։ Մենք անում ենք ընդհանրապես մարքեթինգը, մենք անում ենք խորհրդատվությունը, այսինքն շարժում ենք մեր մատները եւ մեր լեզուն, մեր բերանը, խոսում ենք եւ ներկայացնում ենք մեր ընկերությունը։ Մեր թիմում աշխատում են հարյուրավոր եւ հազարավոր կանայք, որոնք նույնպես ունեն իրենց եկամուտը։ Եթե դες հետաքրքրեց այդ ամինչը, դու կարող ես իմ Viber-ին կամ WhatsApp-ին գրել 094-2080-91 գրել, որ դուք ցանկանում եք համագործակցել կամ ցանկանում եք ապրանք ուղակի ձեր համար ձեռք բերել, եւ ես ձեզ սիրով կօգնեմ։ Առայժմ։